Բրիտանական թանգարանը հանդիսանում է աշխարհի ամենահայտնի եւ հարուստ պատմական հնագիտական թանգարաններից մեկը։ Ամեն տարի թանգարան է այցելում ավելի քան 6 միլիոն մարդ։ Հենց այստեղ է պահվում հայկական Անահիտ Աստվածու ոսկեզօծ բրոնզե կիսանդրին։ Անահիտին տեսնելն իմ վաղեմի երազանքն էր։ Sorry, hi. Could you help me to find Armenian ancient bronze sculpture of old goddess, 5th century before BC? The Armenian sculpture. Give me 1 second. Anahit. Armenian bronze head. Yeah. No, it doesn't ring a bell. Wait to check. Look, I just go towards the exit, the last corridor on the right. Could you say where can I see it? Yeah, I'm just having a look through there, yeah. I just want to help you. Yes, okay, cool. Alright guys, good afternoon. Հնագույն քաղաքակրթությունների նմուշները ապշեցնում են իրենց հարստությամբ։ Շումերներ, Բաբելոն, Ասորեստան, Եգիպտոս, Հին Հունաստան, Հռոմ եւ Թուրքիա։ Ինչպես է հին աշխարհի քարտեզներում հայտնվել Թուրքիան։ Այդպիսի աշխարհագրական անուն գոյություն չունի։ Առաջին հիշատակությունները թուրքական արշավանքների մասին վերաբերվում են 11-րդ դարին։ Որքան վարպետորեն են կարողանում շրջանցել, ոչինչ չասել կամ աննկատ խեղաթյուրել ճշմարտությունը թանգարանային գրառումները։ Is this the one that you mean? No. Anahit. Anahit. It's a head of goddess from bronze. Հին Թուրքիայի սրահը զարմացնում է անվանումը ինքնին։ Ինչպես կարող է քոչվոր ժողովուրդը խոսել իր արմատների մասին այն հողատարածքում, որը զավթել է։ Եթե նույնիսկ գոյություն ունի հին Թուրքիան, ապա այն պետք է փնտրել Ալտայում։ Ավելին, Փոքր Ասիան անվանելով Անատոլիա, որը համեմատաբար նոր տերմին է հանդիսանում, անհասկանալի կերպով մշտապես բաց է թողնվում հայկական լեռնաշխարհը, որը հետևողականորեն անտեսվում է եւ աստիճանաբար անհետանում է աշխարհի քարտեզներից։ Խելոք բառերի հավաքածու, որի նպատակն է անտեղյակ այցելուի գլուխը մտցնել Թուրքիա բառը, որը պետք է ասոցացվի հնագույն բառի հետ։ Իդեպ Ուրարտուն գտնվել է հայկական լեռնաշխարհում, որտեղ եւ եղել է պատմական Հայաստանը։ Վերջապես հնչեց հայկական թագավորություն անվանումը։ Ուրեմն հայերը այն ժամանակ արդեն գոյություն են ունեցել, եւ ոչ թե ցեղերի մակարդակով, այլ թագավորության, որը չի երևում թանգարանի քարտեզներում։ Այստեղ նորից Թուրքիան ներգրվում է պատմության մեջ, ուր առհասարակ չի եղել։ Սկզբում Թուրքիա բառը օգտագործում է որպես աշխարհագրական անվանում, թեպետ այդպիսի գոյություն չի ունեցել, իսկ այնուհետև պետություն, որը թվագրվում է մեր թվարկությունից առաջ 546 թվական, որը նույնպես գոյություն չի ունեցել։ Թեպետ ժամանակակից պատմաբանները համառորեն չեն ցանկանում նկատել Հայաստանը, այնուամենայնիվ նրա գոյության ու նշանակության մասին վկայում են հին քարտեզները։ Հնագույն քարտեզներից մեկն է հանդիսանում Կավե քարտեզը, ուր արդեն գրառված է Հայաստան անվանումը։ Հաջորդ քարտեզներում մենք նորից գտնում ենք Հայաստանը,
Ավելին, Հայաստանը որպես կանոն գտնվում է քարտեզների կենտրոնում։ Հին քարտեզներում Հայաստանում առանձնահատուկ նշվում է Արարատ լեռը, Նոյան տապանով գագաթին, իսկ որոշ քարտեզներում նշված է նաև դրախտավայրը, որը նույնպես Հայաստանի տարածաշրջանում է գտնվել։ Հայաստանը միակ երկիրն է, որը լինելով շումերների, ասորիների եւ մյուս հնագույն ազգերի ու քաղաքակրթությունների ժամանակակիցը, հասել է մինչև մեր օրերը եւ ոսկորի նման կանգնած է Թուրքիայի կոկորտում, խանգարելով նրան գրել իրենց հերոսական կեղծ պատմությունը, որը ստեղծվել է ուրիշ ազգերին զավթելու, կողոպտելու եւ բռնությամբ ձուլելու շնորհիվ։ Եթե հայերը չլինեին, թուրքերը վաղուց արդեն յուրացրել էին հայկական ժառանգությունը։ Մինչև 1915 թվականի ցեղասպանությունը հայերը դեռևս բնակվում էին պատմական Հայաստանի տարածաշրջանում։ Այսօր նրանից մնացել է մի փոքրիկ հատված, որը շարունակում է խանգարել Թուրքիային եւ ձախողում հնագույն եւ քաղաքակիրթ Երևանու նրա ճիկերը։ Հայաստանը անտեսանելի երկիր է։ My favourite object in this whole room, my favourite is this letter, the because he's complaining to his brother. He says, you're up in Kundalek. You are in Kundalek. I am in Ashland. It's cold. We have no winter fuel. Winter fuel for fire. We've got no money. And you are up there having a lovely time and not sending us any money. And he is so cross. He has run out of space to write, and he's added an extra little bit. Can you see the tablet? And then on this other gallery, this other gallery we have. This is probably the best collection of Urapian material outside Ankara. You have to go to Ankara to see something that's good. And very interesting in the world. Where are you taking? Sorry? Where are you taking? Okay, yeah, I think this is the one you mean. Is this the one? Yes. Yeah, that's in room 22. That is all the permanent galleries. All the way to 17. Okay, but how it's called, this room? It's just room 22. You just, 22? The actual Yeah. apartments going Okay. on. Okay. Thank you. Իրականում Ալեքսանդր Մակեդոնացին չի նվաճել Հայաստանը, նա շրջանցել է այն։ Միգուցե այս սրահում է ապաստան գտել Անահիտը։ Ալեքսանդր Մակեդոնացու սրահը նման է կորցված իրերի սենյակի, որտեղ հայտնվել են անհետացած քաղաքակրթությունների մասնիկները։ Ես վերջապես գտնում եմ հին Աստվածուհի Կիսանդրին, սակայն սա Անահիտը չէ։ Նրա արծաթե աչքերում ես տեսնում եմ բարկություն եւ թաքցված վիրավորանք։ Հավանաբար, ինչպես ես փնտրում եմ Անահիտին, այնպես էլ նա դարերով սպասում է իր կորցրած հավատացյալներին, փնտրելով նրանց յուրաքանչյուր այցելուի մեջ։ Բայց ամեն ինչ փոխվում է, եւ ոչինչ չի փոփոխվում։ Այսպիսով, որքան արժե պատմագիտությունը։ Բարով եկար սիրուն կռունգ, ինձ լուրբեր իր հայրենիքը, խոլ
խոսիր ինձ հետ ազատորեն, կյանքս կնվիրեմ ես քեզ, խոսիր ինձ հետ ազատորեն, կյանքս կնվիրեմ ես քեզ։ Տեսար մեր հայրենյաց տունը, գեղեցիկ զարդարված գույնը, նորասիրում տանջվում եմ, աչքերից չի գալիս քունը։